հաստանակարված ուրեմն որովայնի առաջային պատի թապանցող կտրած ծակած վերկով, արտաքին արունահոսությունով, հիվանդին շտապ կարգով վերցվել է վիրահատության, կատարվել է ռևիզիա, պարզվել է, որ վնասած է ստամոքսի առաջային պատը, հիվանդը վիրահատվել է, տեղափոխվել է վերակենտանացման բաժանմունք, այսօր առավոտյան արդեն տեղափոխվել է, վիճակը գնահատվում է միջին ծանրության կայուն։ Հիվանդը դիմել է ինքնուրույն, առանց շտապօգնության մեքենայի ուղեկցության։